Նախորդ տարի Շիրակի մարզից 31 սուբվենցիոն հայտեր ներկայացվել կառավարություն։ Ծրագրերն իրենց ենթածրագրերով ոչ ամբողջովին ստացվեց տարեվերջին ավարտին հասցնել։ Ավարտական ակտեր 18 ծրագրի դեպքում չկան, մրցույթն ուշ է հայտարարվել, շինարարությունը ուշ սկսվել։ Որոշ դեպքերում էլ գործն արված է, բայց որակը չի գոհացնում։ Սեպտեմբեր, հոկտեմբերին նոր էին հայտարարվում բացումներ իրականացվում և շինարարը արդեն իսկ ողջամիտ ժամանակահատված չէր ունենում, որպեսզի ամբողջական ծրագիրը կատարածել, հատկապես եթե ծրագիրը եթե վերցնենք մեծ ծավալուն աշխատանքներ, դա ջրագծի հետ է կապված, ոռոգման ցանցերի հետ կապված, լուսավորման, կայանների տեղադրման։ Մրցույթի ուշացման հետ կապ չունի, սակայն Անի թաղամասին երկու փողոցի շինարարությունը։ Այն ձգձգվում է կոմունիկացիոն աշխատանքները կատարող դորոժնիկ ընկերության պատճառով։ Գյումրու համայնքապետ Վարդգես Սամսոնյանի խոսքով ընկերության հետ բանակցություններ են ընթանում։ Հիմա տեսնելու են ինչ լուծում կարող, ինչ պայմանավորվածություն ձեռք բերեմ, որ կաս շարունակ իր աշխատանքը։ Եթե չստացա, մենք կանչելու ենք գոնե 3-րդ ու 11-ի մասով միացումներն անեն, փորձարկի տեսնենք, որ 3-րդ ու 11-ը նորմալ ստացվել է, որ կարողանանք ասֆալտապատ ենք։ Այսինքն 15 փողոց շինարարության ավարտական արտերը արդեն իսկ ունենք, համապատասխան հայտ է ուղարկվել տարածքային կառավարման ենթակառուցվածքների նախարարության գումարի հայտման համար, իսկ մնացած հատվածով, օրինակի համար 7-ը փողոցաշինությունը դեռ ավարտական ակտ չունի, քանի դեռ ավարտական ակտը չի փաստագրվել, չի ստորագրվել, ինքը ավարտված փուլ չի համարվում։ 2023 թվականին արդեն մարզում կրկին շինարարական երուզեռ կլինի, նշում է Շիրակի մարզպետանի զարգացման ծրագրերի զբոսաշրջության և վերլուծության բաժնի պետ Կարեն Բադիշյանը։ Նորից 31 հայտ է ներկայացվել մարզից, դրանք միջգերատեսչական հանձնաժողովի կողմից հիմա ուսումնասիրվում են։ Այս անգամ նախնական հաշվարկներով շուրջ 10 միլիարդ դրամ կարժենան սուբվենցիոն ծրագրերը։ Այսօրվա դրությամբ մենք ունենք ընդհանուր պատկերը, որ Շիրակի մարզից ներկայացվել է 31 ծրագիր, որի ընդհանուր գումարը կազմում է 10 միլիարդ 72 միլիոն դրամ։ Դեռ պայմանագրային գործընթացի մրցույթների արդյունքում այդ գումարը ինքը նվազմամիտում ունի, նաև որոշակի փոփոխություններ տեղի կունենա, եթե վերջնահաշվակում կամ ավելացում, որտեղ գնման գործընթացով թույլատրել է շինարական աշխատանքների 15% և գումարի 10%-ի փոփոխությունը անել համադրումների ձևով։ Զուգահեռաբար կընթանան նաև նախորդ տարվանից կիսած մնացած շինարարությունները։ Այս տարվա ծրագրերի մեծ բաժինը կրկին մարզկենտրոն Գյումրունն է։ 6 միլիարդ դրամ Գյումրու համար կծախսվի։ Խոշոր ծրագրերը հիմնականում Գյումրի քաղաքից են ներկայացվել, ամենամեծ մասնաբաժինը ընկնում է դա ճանապարհ շինարարությունն է, ել նորից գալիս 29 փողոցներ ունենք, հստակ ունենք արդեն քարտեզագրված որ հատվածներում քանի կիլոմետր կամ քանի մետր ասֆալտապատում է պետք իրականացվի։ Երկրորդ մեծ ծրագիրը դա ֆոտովոլտային կայանի տեղադրումն է, մոտ 278 մեգավատ հզորությամբ կայան է տեղադրվելու։ Փողոցաշինության հետ կապված է խաղ հարաբարակներ կա, ունենք սպորտային պարերներ, շախմատինը 24-ին տեղավորենք, ինչ ունենք, ավտոբուսների հետ կապված ունենք նախատեսած, տեխնիկա սարքավորումը շահող կազմակերպությունը արդեն իսկ կա, մի հատ աղպատար է, մի հատ վերելագենք բերում, նաև ինքը մանիպուլյատոր է լինում և վերելագ է լինում, բան է լինում, վիշկա է լինել, էլի։ Ջերմամեկուսացման էլի ծրագրի հետ կապված անցած տարիների նախագծած պրոյեկտներ Պարոսևագի վրայի շենքի մասն է կրկին ջերմամեկուսացում։ Մանկապարտեզի գույքի ձեռք բերում ունենք, վերանորոգման աշխատանք ունենք։ Ֆոտովոլտային կայանի կառուցման գաղափարը, որը միաձայն չէր ընդունվել սուբվենցիոն հայտերի ցուցակում է։ Համայնքապետի խոսքով իհարկե արժեքը մեծ է, բայց համայնքի համար սա արդյունավետ որոշում է։ Դեռ այն ժամանակ եղած հաշվարկով համայնքի համամասնությունը 600 միլիոն դրամ էր կազմում։ Այսինքն մեզ պետք է այդքան գումարի, այդքան կիլովատի հզորություն հոսանք։ Այդ տարբերակով տնտեսապես ծեռնտվի։ Հետո մենք էլի ենք ավելացնել լուսավորությունը, բնականաբար պահանջարկն էլ է մեծանալու։ Նաև նախատեսել ենք էլեկտրոավտոբուսներ ունենանք։ Կունենանք մենք մեր հոսանքը, լիսկավորման կայանները կտեղավորենք մեր ավտոբուս ՓԲ-ում և կլիսկավորեն մեր էլեկտրոավտոբուսները։ Եվ տնտեսապես, և ամբողջ աշխարհը այսօր գնում է, որ այդ արդանետումները նվազեն։ Ընդհանուր առմամբ պատասխանատուների պնդմամբ ըստ առաջնահերթության են ընտրվել ծրագրերը համաչափ զարգացման համատեքստում։ Քանի որ Անի համայնքը հավաքանի չունի, այստեղից սուբվենցիոն ծրագրերի ընդամենը 1 հայտ է ներկայացված։ Մնացած համայնքների պարագայում կրկին համայնքային կենտրոնների վերականգնման, մանկապարտեզների կահավորման, ջրագծերի ոռոգման համակարգերի վերականգնման, տեխնիկասարքավորումների ձեռքբերման ծրագրեր են ներկայացված։ 4 հիմնական բնակավայրում իրականացվելու է գազի անցկացման, գազաֆիկացման աշխատանքներ։ Այսինքն ունենալու ենք Արապի համայնքում գազաֆիկացման աշխատանքներ, ունենալու ենք Հայկավանում, ունենալու ենք Երազգավորսում և Շիրակի գյուղի որոշակի հատվածի, որտեղ որոշ հատվածը գազաֆիկացված է, այնտեղ չգազաֆիկացված հատվածի գազաֆիկացման աշխատանքներ են իրականացվելու։
Քանի որ ի տարբերություն նախորդ տարվա այս տարի հայտերը շուտ են ներկայացվել, դրանց հաստատումից հետո մրցույթները շուտ կհայտարարվեն։ Ու շինարարական սեզոնը շինարարը բաց չի թողնի, բայց մյուս կողմից աշխատուժի պակասի վտանգ էլի սպասվում է։ Տիգրան Գուրգինյան, Խան Հովանիսյան, Նաիրա Մկրտչյան, այսօր։